Տեսեք, ասում եք, եթե որոշան արձանագրվում հարկային եկամուտների աճ, տնտեսական աճ եւ այլն, դա ներքին գործոններով է պայմանավորված։ Նույնիսկ որ ասում ենք 22 թվականին սկսած աճը ամբողջովին էկզոգեն էր, լավ, կառավարության ղեկավարն ասում էր, ոնց մենք դեմոկրատական երկիր չլինեինք, եթե Ռուսաստանից SWIFT-ը չանջատեին, իրանք փողերը հայկական բանկերով չէին տանի։ Բայց հենց խնդիրները առաջանում, ասում եք, դա էլի արտաքին հարց է։ Այսինքն աճը դրականը մեր ներքին գործոններով է պայմանավորված, նվազումը արտաքին գործոններով է պայմանավորված։ Հիմա օրենքով նախատեսված թիրախից 9-8,5% պակաս հավաքագրում ա եղել։ Ներքին որևէ խնդիր չունենք։ Դուք ասում եք հարկային վարչարարությունից գոհունակություն կա, մենք տնտեսվարողների հետ խոսում ենք, դե դժգոհություն կա։ Կա դժգոհություն։ Եվ օտարերկրյա կապիտալի արտահոսքը նաև այդ դժգոհության մի մաս կա։ Վարչարարության խնդիր կա նաև։ Դա առաջի հարցը, այսինքն մենք ներքին ինչ բաց թողում ունենք, որի պատճառով հավաքագրումները չեն կատարվել, եւ այստեղ չեմ խոսում միայն վարչարարության մասին, լավ, օրինակ տնտեսական աճի դանդաղում ունենք, նվազել է բազան։ Մենք ստեղ Հայաստանի իշխանությունները որևէ խնդիր ունեն, թե չէ։ Մյուս հարցը վերաբերում է տուգանքներին։ Դուք որոշակի հաշվարկ ունեք տուգանքների, սենց ասեմ, գրված ծավալը, ոչ թե վճարված, այլ որ եկել է, ախտորոշվել է, որ այսքան խախտում ա եղել եւ այսքան տուգանք պետք է գործ տնտեսվարողները վճարեն։ Օրինակ մի քանի տարվա դինամիկան 9, 23, 24, 25 չկա, 22, 23, 24։ Եթե այդ դինամիկան ունեք, կխնդրեի ներկայացնել։ Եվ երրորդ հարցը վերաբերում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին։ Ես հարցում էի ուղարկել ՊԵԿ, ձեր տեղակալն էր պատասխանել, օրենքի վրա հղում էր կատարել, շնորհակալություն, բայց ինձ հետաքրքիր է, որովհետև կանխավճարներ միշտ էլ վճարում էին։ Ինչ էս երկիրը ստեղծվել է, այդ համակարգը գործում է։ Բայց ես չեմ հիշում մի դեպք, երբ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 1000 խոշորագույն հարկատուների ցանկում ընդգրկված չլինի։ Կնեկեք ընդունենք, որ ստեղ խորքային խնդիր կա։ Եվ այդ խնդիրն առաջացավ այն պահից, երբ Հայաստանն, օրինակ, կառավարությունը բաժնեմաս ունեցավ։ Թերևս այսքանը, հետո Տեսեք, ես նախ չասեցի նրա մասին, որ տնտեսական աճը ամբողջությամբ էկզոգեն գործոններից է կախված, դրա մասին չնշեցի։ Մյուսը ասեցիք թիրախ, օրենքով սահմանված թիրախ, երևի սկսեմ այստեղից։ Իրականում օրենքով թիրախներ չեն սահմանվում, պարոն Խաչատրյան։ Օրենքով կանխատեսում է իրականացվում հարկային եկամուտների, որը դառնում է ծրագիր։ Իրա որոշ, չէ, իրա որոշակի ռիսկերով։ Եկեք ընդունենք, որ հարկային եկամուտների հավաքագրումները միայն վարչարարությունից կախված չեն եւ կա տնտեսություն, որը բազան է, որտեղից հավաքվում է։ Եւ բնական է, երբ որ մենք ասում ենք կա կանխատեսում, որի հիմքում ընկած ենթադրությունները այդ պահին հայտնի փոխվում են տարվա ընթացքում, այստեղ կառավարության գործը թափանցիկ եւ բաց ձևով մեկնաբանելն է, թե որոնք են այդ գործոնները, եւ ես նշեցի, որ տարվա ընթացքում մի քանի անգամ դեպի ներքև կանխատեսումների վերանայումներ են եղել։ Եւ հետեւաբար այս խնդիրը չկա։ Հիմա աճի տեսանկյունից երևի ավելի ճիշտ կլինի էկոնոմիկայի նախարարության հետ խոսակցություն լինի, բայց քանի որ ես ինքս զբաղվել եմ, ուղղակի կարճ ասեմ, որ տնտեսական, եթե ձեր ասածը տեղի ունենար, այսինքն միայն արտաքինից կախվածության խնդիր լիներ, ապա մեր տնտեսական աճի, օրինակ, ներուժը, հնարավորությունները չէին աճի, եւ փաստացի տարբեր գնահատումներով արդեն 5%-ի շուրջ են հասել այն դեպքում, որ մինչեւ, օրինակ, 2022 թվականը 4-ի շուրջ էին, իսկ դա նշանակում է, որ նաև կառավարության գործողությունները բերել են նրան, որ հնարավոր է եղել այդ արտաքին հոսքերի ինչ որ մասը վերածել հնարավորությունների եւ դրա արդյունքում նաև ներուժը բարձրացել է։ Հիմա գանք վարչարարության խնդիր կա, դժգոհություն, միգուցե այստեղ փաղագծերը բացեք եւ կոնկրետ ասեք, թե ինչ է նկատի ունեք, միգուցե դրվագային ինչ որ օրինակներ են։ Բայց նշեմ այս տարվա մասին, օրինակ հունվար-ապրիլով ամփոփումներ ունենք և դրան մասին նույնիսկ այդտեղ գործարարների հետ հանդիպեցինք։ Գործարարները ինչ էին ասում։ Գործարարները ավելի շատ բողոքում էին պատմական կուտակված ինչ-որ խնդիրներից, որոնք քննչական կոմիտեում են, բայց երբ որ եկանք խոսելու կոնկրետ վարչարարության արդյունքներից, մենք ցույց տվեցինք, որ ավելի քիչ տնտեսվարող ստուգելով մենք ավելի մեծ բացահայտումներ ենք իրականացնում։ Օրինակ այս տարի մոտավորապես 6000 տնտեսվարողի, հարկ վճարողի ենք ստուգել մեր տարբեր գործիքներով, անցած տարվա 10-11 հազարի դիմաց, այն դեպքում, որ դրա արդյունքում բացահայտումները, առաջադրումները գումարների մեր հարկ վճարողներին 20%-ով աճել են։ Այսինքն այս տեսանկյունից մենք փորձում ենք ավելի քիչ անհանգստացնել վերլուծական գործիքներ զարգացնելով, բայց դժգոհությունը և դժգոհությունը և գոհունակությունը հարաբերական են, այսինքն ժամանակի ընթացքում դժգոհությունը հետ է քաշվում, գոհունակությունն է ավելանում և այդ երևույթը կարծում եմ ցուցանիշներով հիմնավորվում է։ Ինչ վերաբերվում է տուգանքներին, բուն տուգանքների վիճակագրությունը, հենց կոնկրետ տուգանքների մասին վիճակագրություն ձեռքի տակ չունեմ, բայց ունեմ մեր բոլոր վարչարարական գործիքներով առաջադրումները, այսինքն կան, դրանց մեջ կան և ակտեր, կան և օրինակ ծանուցումներ, որոնք որ ճշտումներ են իրականացնում դրա արդյունքում, և դրա պատկերը հետևյալն է։ Օրինակ, եթե 22 թվականին 76 միլիարդի առաջադրում ունենք, ապա 24 թվականին դա գրեթե կրկնապատկվել է, 151 միլիարդ թիվ է հասել, և այս տարի էլ նշեցի, մենք եթե նայենք օրինակ մեր հունվար-ապրիլը, հունվար-ապրիլով, դեռ ապրիլն ենք ամփոփել, այդտեղ էլ 18%-անոց աճել այդտեղ ունենք այդ առաջադրումների։ Եվ ձեր մյուս հարցը, որը վերաբերվում էր Զանգեզուրի պղնձամոլիբդենայինին, տեսեք, 24 թվականի արդյունքներով Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը ունեցել է իրացումների նվազում 23 թվականի համեմատ, այդ պատճառով 25 թվականի վճարման ենթակա ռոյալթին ոնց որ նվազել է, և բացի այդ, քանի որ 24 թվականին վճարվել էր ավելի մեծ կանխավճար, դրա մասը առաջի եռամսյակում վերադարձվել է, այսինքն ավելի շատ է վճարվել կանխավճար, առաջի եռամսյակում վերադարձվել է, ինքը քանի որ մեծ հարկ վճարող է, այո, ինքը քանի որ մոտավորապես, եթե չեմ սխալվում, 21-22 միլիարդի մասին է խոսքը, մի անգամ, մեկ անգամյա գործարքի արդյունքում վերադարձ է եղել, և այդ 21-22 միլիարդի պատճառով միանգամից ինքը դուրս է եկել այդ 1000 խոշորի հարկ վճարողների ցանկից, բայց դա դեռևս չի նշանակում, որ օրինակ հաջորդ եռամսյակին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը չի հայտնվելու 1000 խոշորի ցանկում։ Սա է եղել հիմնական պատճառը, հետևաբար ձեր ասած մեկնաբանությունները այստեղ ավելի շատ երկրորդական բնույթ են կրում։ Չէ, պարոն Հակոբյան, ձեր հետ համաձայն չեմ։ Բյուջեն հաստատվում է օրենքով, ամեն թիվ այնտեղ որ գրված է, օրենք է։ Հետևաբար որ ասեմ օրենքով ֆիքսված թիրախից պակաս եք հավաքել, այդ թիրախը ֆիքսվել է բյուջեի մասին օրենքով 24 թվականի։ Հիմա պատմական կուտակված խնդիրները հասկանում եմ, բայց կարծեմ մինչև 2010 թիվ չի գնում, էլի, կարծեմ դրանք ասենք 3, 4, 5 խնդիրներ են։ Մյուսը 76 միլիարդից 151 միլիարդ են դարել առաջադրումները։ Հիմա սա նշանակում է կամ մեր գործարարներն են ավելի ոչ պարկեշտ աշխատում, կամ էլ խնդիր կա, գալիս եք և մեր աշխատողները և սկսում են հարցեր առաջադրել, որոնք արդարացի կամ ոչ արդարացի դժգոհություն են առաջացնում։ Հիմա եթե 76-ից 151 միլիարդ է դարձել, չի կարող այդ մարդը գոհ լինի։ Էլի եմ ասում, անկախ նրանից ինքը ազնիվ է, թե անազնիվ է, կարող ամենաանազնիվը լինի, դուք իր անազնվությունը բռնել եք։ Հետևաբար ո՞նց եք բերում, ասում գոհունակությունը բարձրացել է։ Մյուսը, դուք ասացիք 23-ի նկատմամբ 24 թվին ունեցել է նվազում։ Շատ լավ, ընդունեցի, բայց խոսքը գնում է 24 թվականի 4-րդ եռամսյակի կանխավճարների մասին։ Այսինքն 24-ը 25-ի նկատմամբ դինամիկան ի՞նչ է։ Եվ մի հարց էլ ուղղակի տեղեկատվական, քանի որ ես հարկայինի լուծեր պետեկամուտների կոմիտեի թվերին մի քիչ ավելի եմ հավատում, քան վիճակագրական կոմիտեի, ինձ հետաքրքիր է տարվա կտրվածքով արտաքին առևտրի վիճակագրությունը, ու դու տեղեկատվական, երբ հասանելի կլինի։ Կայքի վրա երբեք դնելու։ Ու մեկ էլ մի հարց տեղ ասացիք, որ սեփական բնականում ապրող, հասկանում որ բնակում է սեփական բնականում, դա գեներացված տնտեսական աճը սկսել է ներառվել մեր տնտեսական վիճակագրության մեջ։ Զուտ տեղեկատվության կարգով այդ երբվանից է սկսել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Ներեք, հիմնական միջոցների կուտակումը դա ավելի շուտ գնում է որպես վիճակագրական ուղում։ Ինձ ուղղակի հետաքրքիր է, հիմ կապիտալի կուտակման մասն է խոսքը։ Կոնկրետ, օրինակ, դուք տեղեկություն ունեք, այդ հիմնական միջոցները, դրանք, օրինակ, արտադրամիջոցների կուտակումներ են, թե, օրինակ, ճանապարհների կապիտալ շինարարությունը գնում է որպես հիմնական միջոցների կուտակում։ Այստեղ հասկանում եք, չէ՞, որ շատ էական նյուանս կա։ Շատ լավ։ Սկսեմ հերթով սկզբից։ Տեսեք, դուք ինչ եք ասում, ասում եք, եթե օրինակ ֆիքսեինք, որ դա օրենքով թիրախ է, հարկային եկամուտները, տեսեք, այլ հավասար պայմաններում դուք ինչ եք ասում, ասում եք, տարվա ընթացքում, երբ որ տեսնում եք այդ թիրախից ներքև եք իջնում, գնացեք ճնշեք հարկ վճարողներին, թող ավել հարկեր վճարեն։ Այսինքն այն դեպքում, որ դուք բողոքում եք դժգոհությունից։ Չէ, ասեմ, ձեր ասածը դա է ստացվում։ Ասեմ, ես ասեցի, պարոն Խաչատրյան, դուք խոսեցիք, հիմա պատասխանեմ, հետո կարձագանքեք։ Չէ, ես ասեմ, ձեր ասածը դրա մասին է, ըստ էության։ Հիմա ինչ է ես ասում, ասեմ, երբ որ տնտեսության բազան փոխվում է եւ դրա մասին կառավարությունը թափանցիկ եւ բաց ձևով ներկայացնում է իր փաստաթղթերում, հիմա եւ բացի դա էլ ստվերի նվազումը շարունակում է, դա նշանակում է, որ վարչարարության ջանքերը նորմալ շարունակվում են ստվերի նվազման, իսկ այն ինչ որ նվազում է, իր օբյեկտիվ բացատրությունը ունի եւ դրա տակ ընկած են տնտեսական գործոններ։ Այսինքն այդտեղ հավաքագրման թերացում որպես այդպիսին չկա։ Հիմա գանք այդ իմ հնչեցած թվի արձագանքին, որ ասում էիք կրկնապատկվել է մեր առաջադրումները, նախ պետք է նկատի ունենանք, որ տնտեսության մասշտաբն է մեծանում եւ հետեւաբար անվանական թվերով կարային այդ ցուցանիշները աճեին, բայց մյուս կողմից այս ինչ որ ես խոսում եմ, հիմնականում խոսում եմ մեր գործիքների կատարելագործման մասին, այսինքն մեր վարչարարության գործիքները երբ որ կատարելագործվում են, բնական է, որ ես նույնիսկ հեսա թվեր էլ ձեզ կասեմ, բնական է, որ կարող են նման աճեր լինել։ Մի մասը ստվերից դուրսը բերվող եկամուտներ են, մյուս մասն էլ արդեն վարչարարության գործիքների կատարելագործումն է վերլուծական, եւ օրինակ ասենք, եթե համալիր ստուգումներին, եթե մի հատ օրինակ բերեմ, 22 թվականին մեկ ստուգման վրա 30 միլիոն է եղել, այսինքն մի ստուգման բացահայտվել է միջինում 30-31 միլիոն, 24 թվականին մեկ ստուգմամբ 80-ից 83 միլիոն, ինչը նշանակում է, որ կրկնակից ավել անգամ այդ վերլուծական գործիքների թիրախայնությունը բարձրացել է։ Բացի դա, կարևոր է նաև հաշվի առնել, որ օրինակ, տեսեք, նշեցի թվային հետախուզության լաբորատորիայի հիմնումը անցած տարի, թվային գործիքները թույլ են տալիս ավելի մեծ բացահայտումներ անել, եւ դրա վառ օրինակն է, օրինակ, անցած տարի Զովքի գործը, որը բոլորս տեղյակ ենք, թե ինչպիսի խոշոր մեծ բացահայտում եղավ։ Մենք էլ, օրինակ, անցած տարվա դեկտեմբերին մի հատ նմանատիպ մի հատ դրան մոտ, բայց ոչ այդ մեծ ծավալի, էլի բացահայտում թվային գործիքներով արել ենք։ Այսինքն գործիքակազմի կատարելագործում է սա նշանակում եւ ոչ թե բան, ոչ թե բարեխղճության մակարդակի վատացում կամ անբարեխղճության խորացում։ Հիմա գանք մյուսին, ԶՊՄԿ-ի հետ կապված մեկնաբանեցի, հիմա ճիշտն ասած ձեռքիս տակ չունեմ այդ ձեր ասած 4-րդ 24-ի 4-րդ եռամսյակի ցուցանիշները, բայց կարող ենք աշխատանքային կարգով փոխանցել, բայց ամեն դեպքում պատմությունը դա է, այսինքն ինքը գործունեության եւ իր տեմպերի եւ իր ակտիվության տեսանկյունից խնդիր չունի։ Խնդիրը ընդամենը հարկ վճարելու ժամանակաշրջանի հետ է կապված եւ դա է պատճառը, որ այդ մեկ անգամյա վերադարձ ունենք։ Առևտրի վիճակագրությունը խոսքը 25 թվի տարեկանի մասին է, թե 24 թվի տարեկանի մասին եք խոսում։ Ես մի իմ գործընկերների հետ կստուգեմ, մի հատ տեսնեմ, մենք արդյոք չենք հրապարակել 24 թվի տարեկանի, եթե չեմ սխալվում, պետք է որ կայքում հրապարակած լինենք, անցած շաբաթ չի եղել։ Շատ լավ, կճշտենք, Կճշտենք, աշխատանքային կարգով կտեղեկացնենք, թե սա երբ է հրապարակվելու, բայց մենք սահմանված կարգով ընդհանրապես եռամսյակների արդյունքներով մեկ ամսվա ընթացքում հրապարակում ենք։ Հիմա սեփական բնակարանի այդ հարցը, դա, եթե չեմ սխալվում, բավական երկար ժամանակ, 18 թվականից է ՀՆԱ-ի վիճակագրությունը, եթե չեմ սխալվում, վերանայվել, այդ տարիներին մոտ, ու ինքը սկսել է ներառվել, բայց ինչ է տեղի ունենում, երբ որ բնակարանային շուկան մեծ ակտիվություն ունի ու գների աճ է գնում, մեթոդաբանորեն այդ մարդկանց ոնց որ բնակարանների գները աճում են, շատ դեպքերում, օրինակ, մարդիկ բնակարաններ են առնում տարբեր, բայց իրենք չեն բնակվում, օրինակ, ազատ բնակարանը գրանցվում է որպես բան, լրացուցիչ տնտեսական աճ կամ լրացուցիչ ավելացված արժեք։ Այսինքն, այս երևույթը կա վիճակագրության մեջ, որը բերում է որոշակի շեղման։ Եվ վերջի հարցը վերաբերվում էր կապիտալի կուտակմանը, սա այսօր որոշել եք բոլոր հնարավոր հարցերը ինձ տալ։ Ես իհարկե հիմնական միջոցներին է վերաբերվում դա, եւ այդ որ ասում եք ինքը մնացորդային էլեմենտը ճշգրտում է, իրականում այդպես չի, այնտեղ կա մի հատ առանձին տող, այսինքն հիմնական միջոցների մեջ մի հատ տող կա առանձին, որը այո ձեր ասածն է, բայց այդ հիմնական միջոցների կապիտալի կուտակման մեջ երկու կտոր կա, հիմնական միջոցների կուտակում եւ առանձին երկրորդ տող, որը ձեր ասած այդ էլեմենտն է ճշգրտող։ Հիմնական միջոցների մեջ մտնում են եւ շենք-շինությունները, եւ սարքավորումները, եւ ճանապարհները, որոնք նաեւ հիմնական միջոցներ են ըստ էության գեներացնում։